Բարձրացրեց ես ավետ իսնեմ, թումայում սորել եմ ռոբոտաշինություն, ապագայում ուզում եմ դառնամ ծրագրավորող։ Թումայում հատուկ դասընթացի ժամանակ Էմիլիան Ռոմեի հետ սովորում էինք օգտագործել միկրոպրոցեսորները և սենսորները, ապագայում մենք սարքում էինք մեր ծրագրերը և ծրագրավորում էինք այնպես, որպեսզի երբ կապենք մեր սենսորների հետ ստանայինք երաշխիություն։ Ապագայում այդ սենսորները, երբ որ միացնում ենք մրգերին, այս դեպքում մանդարիններին, մենք կարող ենք մանդարիններին կպչելուց ստանանք երաշխություն, և այդ երաշխությունը կարող ենք օգտագործել ոչ միայն մանդարիններին կպնելու, այլ ունենք մի հատ բոքս, բոքսի վրա երբ որ սեղմենք, կստանում ենք նաև այլ երաշխություններ։